Հովհանես Թումանյան, թմկաբերդի առումը, նախեր գանք. Հեյ, պարոններ, ականջ արեք թափառական աշուղին, սիրուն տիկնայք, ջահել տղերք, լավ ուշ դրեք իմ խաղին. Մենք ամենքս հյուր ենք կյանքում մեր ծննդյան փուչորից, հերթով գալիս անց ենք կենում ես անցավոր աշխարից. Անց են կենում սեր ու խնդում, գեղեցկություն, գանձ ու գահ, մահը մերն է, մենք մահինը, մարդու գործն է միշտ անմահ, գործն է անմահ, լավ իմացեք, որ խոսվում է դարեդար, երնեք նրան, ով իր գործով կապրի անվերջ, անդադար. Չարն էլ է միշտ ապրում անմեռ, անեծք նրա չար գործին, որդիդ լինի թե հերն ու մեր, թե մուրազով սիրածքին. Ես լավության խոսքն եմ ասում, որ ժպտում է մեր սրտին, ով չի սիրում, թեկուզ դուշման, լավ արարքը լավ մարդին. Հեյ, լավ կենակ, ականջ արեք, մի բան պատմեմ հիմի ձեզ, խոսքս տեսեք ուր է գնում քաջ որսկանի գյուլի պես. Նադիր շահը զորք հավաքեց անհամար, եկավ թմկա բերդը պատեց, ինչպես գիշերն են խավար. Հեյ, քաջ թաթուլ, կանչեց շահը, անմահ է իր քեզ կարծում, եկ, բերել եմ ես քո մահը, ինչ ես թարել ամրոցում. Մի պարծենա գորոս Նադիր, պատասխանեց են հսկան, գլխովը շատ ամպեր կանցնեն, սարը միշտ կա անսասան. Ասավ, կանչեց իր քաջերին, թուրը կապեց հավլունի, թռավ հեծավ նժույգ իր ձին, դաշտը իջավ Ավարյունի. Ու քարսուն օր, քարսուն գիշեր, կռիվ տվին անդադար, ընկան քաջեր, անթիվ քաջեր բերդի գլխին հավասար. Իրան, թուրան ողջ եկել են թաթուլն անհաղթ, աննկուն, զորք ու բաբան խորտակվել են նրա բերդը միշտ կանգուն. Ու միշտ ուրախ հաղթանակով իր ամրոցն է դառնում նա, սպասում է ընտեղ կինը, ջահել կինը Սևաչյա. Են տեսակ կին, ես իմ հոգին թե աշուղն էլ ունենար, առանց զենքի, առանց զորքի շահերի դեմ կգնար. Սիրո հնոց, կրակ ու բոց, ենպես աչքեր թե ժպտան, մարդու համար օրվա պես վառ գիշերները լույս կտան. Վարդի թերթեր, ենպես շուրթեր, թե հաղթություն քեզ մաղթեն, էլ քեզ ոչ շահ, ոչ ահ ու մահ, ոչ զենք ու զորք կհաղթեն. Ու կռվի դաշտում շահի առաջին արին մի անգամ գովքը սիրունի. Նրան իր տեսքով, հասակով ասին, չի հասնի չքնախ ուրին իրանի. Ծով են աչքերը ջավախքի դստեր, ու կորչում է մարդ նրա հայացքում, ճակատը ճերմակ են ձյունից էլ դեռ, որ բարձր աբուլի գագաթն է ծածկում. Նա է շունչ, հոգին իշխան Թաթուլի, նրա սիրովն է հարբած են հսկան, նրա ժպիտն է քաջին ուժ տալի, որ դաշտն է իջնում առյուծի նման. Թե տիրես մեծ շահ դու նրա սրտին, Թաթուլն էլ անզոր կընկնի ոտիդ տակ, հանգիստ կտիրես և թմուկ բերդին, որ չես կարենում ես քան ժամանակ. Էսպես է ասել հնուց այդ մասին Ֆարսի Բյուլբյուլը, անմահ Ֆիրդուսին, ինչը կհաղթի կյանքում հերոսին, թե չլինին կինն ու գինին. Արևի նման ճակատը պայծառ նայում է խրողտ կանգնած ինչպես սար, ով կանի նրան գետնին հավասար, թե չլինին կինն ու գինին. Պարում է ասես կռիվ գնալիս, գետինքից վերև թռչում ման գալիս, ով ցած կբերի նրան թռչելիս, թե չլինին կինն ու գինին. Թեկուզ և արար աշխար գավրան, կերթա դեմ ու դեմ տուր չի տալ իրան, Ռուստեմ զալն էլ չի հաղթիլ նրան, թե չլինին կինն ու գինին. Ուղերկեց շահը իր թովիչ երկչին, գնատես ասավ թմկատիրուհուն, երկի իմ սերը նրա առաջին, պատմի իմ փառքը ու գանձը անհուն. Խոստացի նրան իմ ոսկու գահը, խոստացի նրան ամեն բան, ինչ որ կարող է խոստանալ շահը, երկրակալ շահը իր սիրած կնկան. Ուրահեղ կռվով չի մտնի արքան, ղոնախ է աշուղն իրեն սազի հետ, և ահա մի օր ծեր թափառական մի աղքատ աշուղ մտավ թմկաբերդ. Գոռում են, դողում թմկաձորերը, կանգնած է Թաթուլ շահի հանդիման, զարկում են, զարկվում դուշման զորքերը, արյունը հոսում է ընքռի նման, երգում է աշուղն իր շահի սերը, անհուն գանձերը ու փառքն անսահման. Լսում է մատաղ թմկա տիրուհին, և վրդովվում են իր միտքը թաքուն, դավաճան գործի ամոթը խորին և արքայական փառքն ու մեծություն. Լսում ես դու սիրուն տիկին, այն ազանի աննման, նայի շահին, իրեն զորքին, աշխարհքի տերն անսահման. Մեզ պես տկար մարդ է նա է, սիրուններին միշտ գերի, քու ճակատի թագ եվ այել, լիննիս շքեղ թագուհի. Լսում է չքնաղ թմկա տիրուհին, գիշեր ու ցերեկ, նորից ու նորից,
ու դարձավ նա լուր, դալուկ, մտախոհ ու քունը փախավ սիրուն աչքերից։ Դարձավ իր կռվից իշխան Թաթուլը, դարձավ հաղթական իրեն զորքի հետ, սրբեց պատյանը դրավ կերթուրը, ցնծության ձայնից դողաց թմկաբերդ։ Խնջույք է սարքել թմկատիրուհին, ցերեկ է արել խավար գիշերը, հեղեղի նման հոսում է գինին ու քեֆ է անում ջավախքի տերը։ Պտույտ է գալի չքնախ տիրուհին, անցնում է հսկում սեղաններն ամեն, հորդորում, խնդրում և ուրախ լինին, որ լիք ու առատ բաժակներ կամեն։ Հապա լցրեք իմ քաչ հյուրեր, բաժակներդ լիուլի, խմենք, աստված կտրու կանի, թուրը իմ քաչ Թաթուլի։ Էհ, Տեր աստված, կտրու կանի թուրը մեր քաչ իշխանի, նրա շուքը միշտ հանապազ մեր գլխից է անպակաս։ Ու թնդում է թմուկ բերդը, են աղմուկից խնդրության, որոտում են տաղն ու երգը գոր ձայներով հաղթական։ Են մթին ամպից արծիվն է իջնում, սարի արծիվը շեշտակի թափով, են թմկաբերդից Թաթուլն է իջնում, թշնամու հոգին լցնում սարսափով։ Են թմկա ձորում սևամպն է գորում, են շանթն է ճայթում ենպես ահարկում, են թմկա ձորում Թաթուլն է կռվում, են թուրն է շաչում ենպես ահարկում։ Ինչ սարի արծիվ կհասնի քաջին, ինչ շահ կկանգնի նրա առաջին։ Ու չի դադարում երգի հետ վարար կախեթի գինին խելագար հոսել, խմում են տիկնոջ թանկ կյանքի համար, որ են ժայռերին ծաղիկ է բուսել, խմում են կռվող քաջերի փարքին, որ կռվի դաշտում կյանք չեն խնայում, և ընկածների սուրբ հիշատակին, որ երկնքից են այժմ իրենց նայում։ Պտույտ է գալիս ծաղիկ տիրուհին, անցնում է հսկում սեղաններն ամեն, հորդորում, խնդրում, որ ուրախ լինի, որ լիքն ու առատ բաժակներ կամեն։ Օվ, տիրուհի աստված վկա, էլ չենք կարող մենք խմել, էլ ուշ չկա, էլ տեղ չկա, շատ ենք խմել ու հոգնել։ Ու հանգչում է թմուկ բերդը, պապանձում է ու մարում։ Հարբած հոգնած տերն ու զորքը մրափում են խավարում։ Լուռ ու խավարչտին կամարների տակ, հոգնած ու քնած բազմության վրով, թրչում են, թրչում, սև չարագուշակ երազներն ահեղ անվերջ խմբերով։ Երազ է տեսնում Թաթուլ իշխանը, որ վիշապոցը եկել է ահա, եկել փաթաթվել իր բերդը պատել, գլուխը դրել այդ պոչի վրա, ու բարձրացնում է հրեշտահրելի իրեն գլուխը, բարձրացնում է վեր, բարձրացնում մինչև բարձունքը բերդի, մինչև Թաթուլի պալատն ու տներ։ Պարկած է իբրև Թաթուլ իշխանը, նազելի կնոջ գլուխն իր կրծքին, ու իբր ասում է վեր կաց իմ հրեշտակ, թող որ սպանեմ ես էդ հրեշին։ Այսպես է ասում Թաթուլ իշխանը ու զարհուրանքով տեսնում է հանկարծ իրեն սիրելի կնոջ գլխի տեղ օձի գլուխն է կրծքին ծանրացած։ Հեյ, հսկեցեք, ի՞նչ եք քնում, քաչ զինվորներ Թաթուլի, ով է տեսեք տանջվում մտնում քունչի աչքին մոտ գալի։ Չլինի թե հաղթահարված ճարը հատած թշնամին դավ է դնում մութն ու մեռած կես գիշերվա այս ժամին։ Վեր կացեք, վեր, ամբողջ գիշեր մարդ է գնում ու գալի, հեյ, զարթնեցեք առյուծ քաջեր, պահապաններ Թաթուլի։ Վեր կացեք, վեր, հարբեցրել է իր հաղթական հյուրերին, բաց է անում դուռ ու դարպաս ձեր դավաճան տիրուհին, դավ-դավ ելեք, կոչնակ, սահնակ, զենք առեք շուտ, ձի հեծեք, ձի, ճռնչում են, դղրդում են դարպասները երկաթին։ Բաց արավ ցերեկն իր աչքը պայծառ, աշխարհքի վրա, ջավախքի վրա, ավերակ բերդին սև ամպի նման ծուխն ու թշնամին չոքել են, ահա, հաղթության փառքով ու գինով հարբած, քնած են բերդի և զորքերն և Տեր, ու հավիտյան էլ մնացին քնած, դավին անտեղյակ, ցավին անտարբեր։ Նստած է շահը, նրա առաջին ահա իրիկվան քեֆի սեղանը, նայում է շահը անտեր գահույքին, մտքովն անցնում է աշխարհքի բանը։ Աշխարհքում հաստատ չկա ոչ մի բան, ու մի հավատալ երբեք ոչ մեկին, ոչ բախտի, փառքի, ոչ մեծ հաղթության, ոչ սիրած կնկատված բաժակի։ Ու լի դառնությամբ հարցնում է նա դալուկ մարմարիոն թմկատիրուհուն, պատասխան տուր ինձ մատնիչ սևաչյա, միթե Թաթուլը քաջ չեր ու սիրուն։ Քաջեր ու սիրուն քեզնից առավել, մի բարձր ու ազնիվ տղամարդ էր նա, կնոջ մատնությամբ ամրոց չէր առել, չէր եղել կյանքում երբեք խաբեբա։ Այսպես տիկինը տվավ պատասխան անհուն ցասումից մռնչած շահը։ Հեյ, դահիճ, գոռաց գազանի նման։ Դահիճը իսկույն մտավ սրահը, դահիճն եկավ ոտից գլուխ կարմիր հագած ու արյուն, ու դուրս տարան իր պալատից թմկա չքնախ տիրուհին։ Տարան անտակ են ժեռ քարից, որ կանգնած է մինչ այսօր, են ահավոր քարիցերից գլորեցին դեպի ձոր, գել ու աղվես եկան հանդից, ագահ սիրտը լափեցին։
ծինու ագրավիչան ամպից սև աչքերը հանեցի։ Անցավ անտես ու աննման են սիրուն աշխարից, ինչպես ծաղիկն անցած գարնան, որ չի ծաղկիլ էլ նորից։ Անցավ զալում են մեծ արքան իրեն փառքով ու զորքով, անցավ թաթուլն են հաղթական ու իր քաջերն են կարքով, ու նրանից մենակ անմեռ զրույցը հասավ մեզ, որ մեզանից հետո էլ դեռ պետք է խոսվի միշտ էսպես։ Հեյ պարոններ, ականջ արեք թափառական աշուղին, սիրուն տիկնայք, ջահել տղերք, լավ ուշ դրեք իմ խաղին։ Ամենք սեսպես հյուր ենք կյանքում մեր ծննդյան փուչ օրից, հեստո գալիս անց ենք կենում էս անցավոր աշխարից։ Անց ենք կենում, միայն անմահ գործն է խոսվում լավ ու վատ, աղ երանի, ով մարդ կգա ու մարդ կերթա անարատ։